Բարև ձեզ, սիրելի հայ ժողովուրդ։ Ես ներկա պահին ուզում եմ ձեզ ցույց տամ բավականին հետաքրքիր կադրեր, դաժան վերաբերմունք շների հանդեպ նորից։ Ես դիմում եմ Մարինա Խաչատրյանին իմ ընկերներից, ես դիմում եմ Հրանտ Դավոյանին և այլ պատկան մարմիններին անձի էջով զբաղվելու և բերման ենթարկելու։ Ինչու՞։ Որովհետև այսօր ժողովրդի էմոցիաները հերիք չի դուրս է եկել, էս մարդիկ նորից գազանաբար վերաբերմունք են ցույց տալիս շների հանդեպ։ Ես ուզում եմ, որ էս անձը իր ջանի վրա զգա էն, ինչ զգում են այս կենդանիները, և կոչ եմ անում մեր օրենքին, ոստիկանությանը զբաղվել նման կենդանիներով։ Այ դրա համար եմ ես ասում, մարդիկ այսօր կենդանուց ավելի վտանգավոր են։ Հերիք ա էլի, ժողովրդի արդեն ստեղ եք հասցրել։ Այդ տականքներ, այսօր դուք էս կենդանիներին էս օրն եք գցում, կենդանասպան եք, վաղը դուք երեխայասպան և մարդասպան կարող եք լինել։ Ձեր նմաններին պետք ա լիկվիդացվի մեր երկրից։ Ես խնդրում եմ ոստիկանությանը զբաղվել այս անձով։ Ինչն ա հետաքրքիր, տեսեք ոնց են ուրախանում մնացածը, ոնց են ուրախանում, այսինքն այդ տականքներ, դուք ինչներիդ վրա եք ուրախանում, արյուն տենալուց եք ուրախանում, թե ոնց ա կենդանին տառապում, այս սադիստ տականքներ, դուք պետք է ասեք, որ դուք հայ եք։ Արարիչը էս ամեն ինչը ստեղծել ա, որ դու վնաս չտաք կենդանիներին, բնությանը և այլը։ Այս սրբապիղծ սատանաներ, ո՞վ ա ձեզ իրավունքը տվել, որ դուք էս կենդանիներին վնաս տաք։ Հա։ Ես դիմում եմ ոստիկանությանը նման երևույթով զբաղվելու։ Արտակ Պետրոսյան է անունը գրված TikTok-յան էջում։ Զբաղվեք էս անձով, որովհետև արդեն ժողովրդի էմոցիաները հերիք չի դուրս ա եկել։ Նման դեպքերը շարունակում են կատարվել։ Սրանց ձեռները դուք պետք ա կտրեք։ Դուք պետք ա կտրեք, որ հասկանան, չի կարելի կենդանուն էս վիճակին գցել։ Հորդորում եմ հանրությանը զբաղվել այս անձով և ոստիկանությանը։ Հերիք ա վնաս տան մեր կենդանիներին։ Նմանները այսօր կենդանիներին են էս վիճակում գցում, վաղը մարդասպան կլինեն։ Սրանց պետք ա լիկվիդացնել մեր երկրից։ Պարզ։